Կոմ 53 դեմ 0 ձեռնպահ 21 որոշումն ընդունվել է արգելի գործընկերներ կարող են սկսել աշխատանքները եւ այժմ քննարկում են կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող պաշտպանության նախարարի տեղակալ Կարեն Բրուցյան համեցեք պարոն Բրուցյան Ազգային ժողովի մեծարգո նախագահ հարգելի պատգամավորներ Մինչև նախագծով առաջարկվող կարգավորումներին անդրադառնալը հակիրճ ներկայացնեմ զինված ուժերում վարչատրության համակարգի փոփոխության հիմքում դրված հիմնական մոտեցումները։ Նախ պետք է արձանագրել, որ զինված ուժերում վարչատրության գործող համակարգը դեռ ամբողջությամբ հիմնված չէ միասնական քաղաքականության վրա, առանձին դեպքերում հատվածային լուծումները փոխարինում են համակարգային մոտեցումներին։ Կառավարության նպատակն է զինված ուժերում ներդնել միասնական քաղաքականության վրա հիմնված համարժեք վարչատրության համակարգ, որի ելակետերն են։ Վարչատրության չափը, համակարգի կառուցվածքը եւ հաստիքները պետք է բխեն բանակի եւ կոնկրետ գործառույթի նպատակից եւ բնույթից։ Յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր կոնկրետ գործով եւ յուրաքանչյուրի ծառայության արդյունքները պետք է լինեն չափելի։ Ծառայողները պետք է համարժեք վարձատրվեն։ Վարձատրության համակարգի փոփոխության առանցքային բաղադրիչներից է զինված ուժերի կառավարչական կառուցվածքի եւ հաստիկների վերանայումը, որով կապահովի զինված ուժերի նպատակների եւ կառավարչական կառուցվածքի հաստիկների ու վարձատրության պատճառահետևանքային կապը։ Առաջարկվող փոփոխությունների ապահովման նպատակով որդագրվել են հետեւյալ մոտեցումները։ Զինված ուժերում գործող հաստիկները տարանջատվում են զինվորական եւ ոչ զինվորական հաստիկների։ Ոչ զինվորական հաստիկներն են քաղաքացիական ծառայողները եւ քաղաքացիական աշխատանք կատարողները։ Ոչ զինվորական ծառայողների վարչատրության համակարգը հանդիսանում է Հայաստանում գործող քաղաքացիական ծառայության համակարգի բաղադրիչ եւ այս մասով զինված ուժերում փոփոխությունները հնարավորինս իրականացվում են ընդհանուր քաղաքացիական ծառայության համակարգում իրականացվող փոփոխությունների համատեքստում։ Ոչ զինվորական ծառայողների վարչատրության չափի մասով հիմնական մոտեցումն այն է, որ լինելով քաղաքացիական մասնագետներ, այս ծառայողները պետք է ստանան մրցակցային մասնավորի միջինից բարձր աշխատավարձ, որպեսզի հնարավոր լինի երկրում առկա որակյալ աշխատուժը ներգրավել զինված ուժեր։ Զինվորական հաստիկները տարանջատվում են ըստ մասնագիտական, ըստ մարտական գործառույթներին, պլանավորմանը, իրականացմանը և վերահսկմանը անմիջական և ոչ անմիջական մասնակցության։ Այս ծառայողների վարչատրության համակարգի համարժեքությունը պայմանավորվում է զինծառայողների որակավորմամբ և ծառայության ռիսկայնությամբ։ Այլ կերպ ասած, որքան մեծ է ծառայության ռիսկայնությունը, այնքան բարձր է վարչատրությունը, ինչպես նաև որքան բարձր է ծառայողի որակավորումը, այնքան բարձր է վարչատրությունը։ Ընդ որում, պահանջվող որակավորումը պետք է պարբերաբար վերահաստատվի, իսկ նվազագույն որակավորման պահանջի գերազանցումը պետք է լրացուցիչ խրախուսվի։ Ծառայության հետ կապված ռիսկայնության պայմանավորված վճարումները իրականացվեն հավելումների համակարգի միջոցով, ծառայության որոշակի պայմաններում զինծառայողին վճարելով որոշակի չափի հավելում։ Որակավորման պայմանավորված վճարումները կիրականացվեն հավելավճարների համակարգի միջոցով, ատեստավորման արդյունքում կամ անհատական որակավորման գերազանցության վճարի միջոցով։ Հավելավճարների և հավելումների գործող համակարգը կառավարության կողմից ներկայումս վերանայվում է։ Մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող պարմենագրային զինծառայողների վարձատրության սպայական, ենթասպայական և շարքերի համար ատեստավորման համակարգը արդեն իսկ ներդրվել է։ Ատեստավորման արդյունքներով հաշվարկվում է հավելավճար, այս գործընթացով համաչափորեն բարձրացվում է պայմանագրային զինվորական բոլոր կազմերի ֆինանսական բավարարման և դրանով նաև զինված ուժերի մարտունակության մակարդակը։ Մարտական գործառույթներին անմիջականորեն չմասնակցողները հիմնականում իրականացնում են Մարտականի հետ կապված մասնագիտական, ապահովման, կազմակերպման, սպասարկման, ինչպես նաև վարչական բնույթի այլ գործառույթներ
Եվ ելնելով այդ գործառույթների բնույթից ու ծառայության պայմաններից այդ հաստիկները պետք է լինեն զինվորական։ Հաշվի առնելով, որ մարտականի համեմատ ոչ մարտականի գործառույթների իրականացման ժամանակ ռիսկերը նվազեն, իսկ շարային եւ ֆիզիկական հատկանիշներին ներկայացվող պահանջները ավելի ցածր, հետեւաբար արդար է, որ ոչ մարտական գործառույթներ իրականացնող զինծառայողների վարձատրությունը ավելի ցածր լինի, քան մարտականինը։ Սա նաև մոտիվացիա է ոչ մարտականից մարտականին անցնելու համար։ Այժմ անդրադառնամ ներկայացված նախաձեռնությանը վերնշվածի համատեքստում։ Կառավարությունը առաջարկում է լրացում կատարել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում եւ սահմանել մարտական խնդիրների իրականացման պլանավորման կամ վերահսկողության գործառույթներ չունեցող պաշտոններ զբաղեցնող պայմանագրային զինծառայողների ատեստավորման համակարգ։ Ի տարբերություն ատեստավորման գործող, այսինքն մարտականի համակարգի, այս խմբում ներառված զինծառայողները կհանձնեն միայն կրակային պատրաստության եւ մասնագիտական գիտելիքների թեստերը, այսինքն շարայինը եւ ֆիզիկականը չեն հանձնի։ Ատեստավորման դրական արդյունքների դեպքում վճարող հավելումների չափը մարտականի չափից քիչ կլինի։ Քննարկվում է ամբողջական խնդրում ամփոփել մնացած հարցը պատասխանի տեսքով կամ ամփոփեք խնդրը, որտեղ ժամանակը սպառվել է։ 30 վայրկյան։ Քննարկվում է 50-ից 70% չափսերը, որոշումը դեռ կառավարության կողմից կկայացվի։ Միաժամանակ առաջարկում է ատեստավորման արդյունքներով անբավարար գնահատված զինծառայողների համար ատեստավորման քննությունը վերահանձնելու հնարավորություն ընձեռել։ Հաջորդիվ առաջարկում է լրացում կատարել պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող Վարչության անձանց օրենքում, որով ըստ էության սահմանվում են բրիգադիս սերժանտի եւ գումարտակի սերժանտի պաշտոնային դրույքաչափերը։ Ամփոփելով խնդրում եմ ազգային ժողովին նախագծի երկրորդ ընթերցման քննարկում անցնասել առաջին ընթերցման մտնվելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար հերթագրում։ Սերգեյ Բագրատյան, ավարտեցի։ Շնորհակալություն։ Պահանջության ռեֆորմները, բարեփոխումները շատ անհրաժեշտ են բանակին, տեղին են, բայց գտնվել է այնպիսի մեխանիզմ, որ այ ատեստավորման ընթացքում, որակավորման բարձրացման ընթացքում, մրցույթների ընթացքում հնարավորինս քիչ լինի մարդու միջամտության դերը։ Կարողանում ենք դնել այնպիսի ինքնաշատ մեխանիզմներ, որ արդարությունը ակնհայտ լինի, որովհետև ամենաշատը մենք լսում ենք այս գործընթացներից բոլոր բնագավառներում անընդհատ բողոքներ, որ մարդու գործոնը կա եւ որոշակի մարդկանց օգնում են այս որակավորման ատեստավորման պրոցեսում։ Հետևաբար, որպեսզի մենք կարողանանք փարատել այս կասկածները, կարող ենք ավելի հնարավորինս ինքնաշատ մեխանիզմներ դնել կամ կան նման մեթոդոլոգիա, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ատեստավորման գործընթացը հիմնականում դե տեստավորման միջոցով է հանձնվում եւ ավտոմատացված գործընթաց է։ Մյուս կողմից, այդեղ մարդու միջամտությունը գործնականում զրոյին մոտ է։ Մյուս կողմից, հանձնաժողովները, որոնք որ գնահատում են ատեստավորումը, միայն զինծառայողներից չեն բաղկացած, այդտեղ ներգրավված են տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ, նույն պաշտպանության նախարարությունում գլխավոր շտաբից եւ քաղաքացիական հատվածից ներկայացուցիչներ, եւ մենք ենթադրում ենք, որ սրանով, այս գործիքակազմերով բավարար օբյեկտիվություն ապահովվում է։ Իհարկե կարող է լինեն առանձին ինչ-որ անճշտություններ կամ միգուցե նաեւ չարաշահումներ, կարծում եմ դրանց պետք է անդրադառնալ առանձին, իսկ որ կարան դժգոհ լինեն, այո, այն մարդիկ, ովքեր որ կկտրվեն քննություններից, կարան դժգոհ լինեն եւ պատճառը տեսնեն ոչ թե իրենց մեջ, այլ գործընթացի մեջ։ Հետևաբար խնդրանքը նաեւ որ եթե կոնկրետ դեպքեր կան, կոնկրետ դեպքերով թող դիմեն պաշտպանության նախարարություն, մենք ուսումնասիրենք եւ կարձագանքենք։ Շնորհակալություն։ Համեցեք կարձագանք։ Երկրորդը, պայմանագրային ծառայողների պարագայում հաջող տարիքային ցենզի հետ կապված, ֆիզիկական պատրաստվածության հետ կապված կան բավականին առարկություններ, որ մարդիկ պատրաստ են ֆիզիկապես, բայց տարիքային ցենզը չի ապահովում, այս պատրաստ են ծառայելու։ Մենք չենք մտածում, որ որոշ ժամանակ
պայմանականորեն 2-3 տարի այս ռեսուրսը չանտեսենք, կարողանանք արդյունավետ մեր բանակի կայացման ընթացքի համար կիրառել, նոր հետագայում արդեն ավելի խիստ պահանջներ դնել, այսինքն այսօր ունեցածը արժևորել, կարևորել, դնել ճիշտ ռեսուրսերի վրա, հետագայում նոր կիրառել այն տարիքային սահմանափակումները, որ ընդունվում են մեր բարեփոխումների ծրագրով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե տեսեք, երևի թե պետք է ելնել նպատակից։ Մեր նպատակը ո՞րն է, որպեսզի հատկապես մարտական գործողությունների հաստիկները զբաղեցնեն համապատասխան հատկանիշներ ունեցող մարդիկ։ Եվ երևի պատահական չի, որ տարիքային սահմանափակումը ենթադրում է, որ այդ մարդիկ համարժեքորեն չեն կարող այդ հաստիկները զբաղեցնել։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ այդ մարդկանց կարողությունները, գիտելիքները չպետք է օգտագործվեն։ Դրա համար մենք ունենք, ինչպես նշեցի, այլ համակարգեր, հաստիկներ նույնպես, դա ոչ մարտականներն են, զինվորական, ոչ մարտական, կամ անմիջականորեն ոչ մարտականին մասնակից, որտեղ քննությունները կամ թեստերը ավելի քիչ են, և բացի դրանից ունենք քաղաքացիական ծառայության համակարգը և քաղաքացիական պաշտոններ զբաղեցնողը։ Ես հավաստիացնում եմ ձեզ, որ կարող ուժերը անկախ նրանց տարիքից, ֆիզիկական հատկանիշներից ներգրավում են բանակում, և այդ մարդկանց կարողությունները օգտագործվում է տարբեր կարգավիճակներով, խորհրդականներ, պայմանագրայիններ և այլն։ Շնորհակալություն։ Բաբկեն Թունյան, հաջորդ հարցի համար, համեցեք։ Պարոն Բրության, ես հարցնեի, ուղղակի քանի որ դուք ամբողջը չհասցրեցիք ներկայացնել, եթե ավելացնելու բան ունեք նախագծի հետ կապված, կարող եք ես հնարավորությունը օգտագործել։ Շնորհակալություն։ Ստեցյան, ես ներկայացրեցի, կարող եք հակիրճ ներկայացրեցի, բայց օգտվելով հնարավորությունից, ուղղակի եթե հետաքրքրի, կարող եմ ասել բանի, այս փոփոխությունների արդյունքում ինչպիսի վճարներ են լինելու։ Այո, գործակիցները, ուղղությունը խնդրում, բրիգադի սերժանտի համապատասխանաբար 96 և 97 խմբերի համար մինչև ատեստավորումը աշխատավարձը կազմում է 96 հաստիկի դեպքում 209,000, 97 հաստիկի դեպքում 218,000։ Առանձնահատուկ պայմաններում ծառայություն իրականացնելու դեպքում չափը միջինացված ավելանում է 82,000 դրամով, և այսպիսով բրիգադի բավարար գնահատականի դեպքում կազմի աշխատավարձը 418,505 դրամ, լավ աշխատավարձի դեպքում 530,505 դրամ, բավարար գնահատականի դեպքում 507,505 գնահատականի դեպքում 570,505 դրամ։ Շնորհակալություն։ Եթե պետք է, ես կարող եմ մյուս հաստիկներին էլ անդրադառնալ, աշխատավարձերը ասել, ոնց է փոխվում։ Վահագն Ալեքսանյան, համեցեք հաջորդ հարցի համար։ Ունեք արձագանք, համեցեք, պարոն Թունյան։ Մյուս հաստիկներին էլ, պարոն Բրության, ասեք։ Ուրեմն մարտականի դեպքում շարքային կազմի զինծառայողները առանց ատեստավորման ստանում են շուրջ 110,000 դրամ, ատեստավորումից հետո կստանան 262,000, սա բավարարի դեպքում։ Առանձնահատուկ պայմաններում ծառայություն իրականացնելու դեպքում աշխատավարձը կավելանա 115,000 դրամով, և շարքայինը բավարարի դեպքում կկազմի 377,000 դրամ։ Ենթասպայական կազմի դեպքում ատեստավորման և առանձնահատուկ պայմանների վճարը կկազմի 379,000 դրամ, կրտսեր սպայական կազմի դեպքում 521,000 դրամ, ավակ սպայական կազմի դեպքում 647,000 դրամ, բարձրագույն սպայական կազմի դեպքում կկազմի 890,000 դրամ, սա բավարարի դեպքում։ Լավի դեպքում շարքայինը 489, ենթասպայականը 488, կրտսերը 670, բարձրագույնը 1,035,000, իսկ գերազանցի դեպքում շարքայինը 526, ենթասպայականը 528, կրտսեր սպայականը 710, ավակ սպայականը 839, բարձրագույն սպայականը 1,075,000 դրամ։ Եվ հետևաբար ոչ մարտական գործառույթներին ներգրավածները կստանան համեմատաբար քիչ, կախված ինչ տոկոս կորոշվի հավելավճարի չափով։
Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Ալեքսան։ Շնորհակալություն, պարոն Բրոցյան, ճիշտ ասած հարցիս այստեղ եմ։ Հարցիս մեծ մասին արդեն իսկ արձագանքեցիք, որովհետև հենց բուն աշխատավարձերի մասին էր լինելու հարցս, բայց այնուամենայնիվ, քանի որ մեզ քաղաքացիները շատ են հարցնում, մասնավորապես հենց զինվորական ծառայության աշխատավարձերի և մնացածի հետ կապված, մի հարց ընդամենը, ինչքան էր 2018-ին շարքային անձնակազմի մարտական հերթապահություն անող շարքային պայմանագրայինի աշխատավարձը և ինչքանա հիմա մարտական հերթապահություն անող շարքային անձնակազմի աշխատավարձը այն ժամանակ ու հիմա ատեստացիան անցնելու պարագայում ինչքան կարող է լինի։ Մենակ այս թվերը խնդրում եմ ասեք։ Եթե բավարար բան շարքայինը նայենք 110,000 դրամ և գումարած 115,000 դրամ, այսինքն 225,000 դրամ ա եղել, հիմա բավարարի դեպքում շարքայինի կլինի 372,000, գերազանցի լավի դեպքում կլինի 489,000 դրամ և գերազանցի դեպքում կլինի 526,000 դրամ, այսինքն 225,000-ը կախված ցուցաբերած արդյունքից պոտենցիալ ունի աճելու մինչև 526,000 դրամ։ Համեցեք, մի խանգարեք, պարոն։ Չեմ ել ճիշտ ասել։ Համեցեք, արձագանք։ Ամբրության, բայց այդ 220-ը, ես ինչքան հիշում, այդ 220-ը 2018-ին չէր, որ 220-ը, ճիշտ եմ հիշում, այդ հիմա է 220 առանց ատեստացիայի։ Ես նկատի ունեի բազային աշխատավարձը շարքային կազմի համար 110,000 դրամ։ Ես որ ասում եմ 220,000 ներառյալ առանձնատու պայմաններում ծառայություններ իրականացնելու դեպքում միջինացված վճարը։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարող ենք ավելի կոնկրետ ավելի հարցը շատ լավ։ Շնորհակալ եմ։ Թագուհի Թովմասյան, հաջորդ հարցը ասեմ։